Առաջին հանձնարարությունը որ կանչեմ կախարդության մեջ էր, այսինքն լիովին բախտագուշակության եւ նրան ճանաչում էին գալիս որպեսի բախտը գուշակվի։ Երկրորդ մարդը հանցագործ աշխարհում հեղինակության մեջ էր։ Երրորդը ընդհանրապես գրականության եւ հումորի մեջ էր։ Եվ այսօր այդ վկայությունները մտածում եմ ձեզ կորտնի եւ առաջի մարդուն որ այստեղ կանչում եմ մեր հրաշալի քույրիկն է Սիրանուշը ինքը ինձ ընդմիջման ժամանակ ասեց առաջ ինձ ասում են գնում ենք Սիրուշի մոտ որպեսի բախտը բացի ասում եմ ապաշխարությունից հետո ես դարձա Սիրանուշ այսինքն սիրված եւ անուշ ճիշտ եմ ասում ամեն Սիրանուշ ջան եթե դրա համար ես քեզ Սիրուշ չեմ ասի ասեմ Սիրանուշ գիտեք թվում է Աբրահամի կյանքում Աստված փոխեց ընդամենը մի տար, չէ՞, ասեց Աբրահամ կնես, ոչ թե Աբրահամ կնես, բայց այդ մի տարի մեջ տարբերություն կա։ Ես կարծում եմ, որ Սիրուշի ու Սիրանուշի մեջ նույնպես մեծ տարբերություն կա։ Ես այս քույրիկը ոչ թե սիրված եւ անուշա Աստծո կողմից, նույնպես իմ կողմից ու մեր եկեղեցու բոլոր անդամների կողմից եւ իրանց ազգի ցեղի բոլորի կողմից սիրած եւ անուշա։ Սիրանուշ ջան, նախ ողջունում ենք քեզ այստեղ։ Ողջունում եմ բոլորին, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այսօր դիտում են մեզ, եւ ուզում եմ, որ Աստված բացի ձեր ականջները հոգեվոր եւ ձեր աչքերը, որ լսեք ու տեսնեք Տիրոջ մեծագույն զորավոր գործը, այն գործը, որ Տերն արեց իմ կյանքի մեջ եւ մնացյալի կյանքի մեջ, որ այսօր կլսեք։ Ուրեմն, քանի տարի էր դու գուշակության մեջ էր գտնում, ի՞նչ տեսակի գուշակություն էր դա, մարդիկ քեզ մոտ էին գալի։ Նախ ասեմ, որ ես չէի հավատում Աստծուն, չէի ընդունում նրան, ծնվել ու մեծացել եմ աթեիստ ընտանիքում, մերժում էի Աստծո գոյությունը, Աստծո ներկայությունը, եւ օրերից մի օր նախ հավելեմ սա, որ Աստված ինքը սեր է, իսկ Սատանան ատելություն, եւ այն պտուղները, որ կան Աստծո մեջ, ինը պտուղները, դա ունի նաեւ Սատանան, դրանց հակառակը, հականիշները, եւ ես ատում էի։ Պարզապես ատում էի առանց պատճառի։ Միշտ կա, չէ՞, մարդ ատում է, ինչ-որ մեկին կամ մարդկանց, որ ունի պատճառ, բայց ես չունեի պատճառ։ Ես ունեի արտակարգ ընտանիք, հոյակապ զավակներ, իհարկե այն ժամանակ երկուսն էին, հիմա չորսն ունեմ, փառք Աստծուն դրա համար։ Մի օր նորից այդ իրավիճակների մեջ խավար էր իմ չորս կողմը, ուղղակի ոնց ասեմ, ոնց բացատրեմ, ինչպես ասեմ այն ապրումները, որ ես ունեի, ես հոգնել ու զզվել էի իմ կյանքից։ Թեպետ չկար դրա պատճառը։ Եվ մի օր ես ցերեկ էր, ծնկեցի, գլուխս դրեցի բազմոցին ու մի խոսք եմ ասել. Աստված իմ հոգիսար պրծնեմ, ով էր իմ Աստվածը, եթե ես մերժում էի ճշմարիտ Աստծուն։ Այսինքն հոգնել էր կյանքից։ Հոգնել էի։ Հոգնել էի, որովհետև ատում էի բոլորին։ Անգամ են մարդկանց, որ գալիս էին, որ գուշակ էր։ Ոչ, ես ատում էի սկզբից իմ ընտանիքը, իմ ամուսնուն, իմ երեխաներին, իմ հարազատներին, ատում էի, եւ ոչ թե դա մի օրում էր ծնվել, այլ դա ինչ-որ ժամանակների։ Բայց կարելի ասել, դա դիվային աշխարհ էր։ Միանշանակ դիվային աշխարհ էր, որովհետեւ երբ ես ասեցի իմ հոգին առ, ով էր իմ Աստված, ով վերցրեց իմ հոգին, այդ ժամանակ իմ հոգին վերցրեց Սատանան, եւ ես քնեցի 10 օր։ Հիմա մենք դրան կհասնենք, մի հեսա ես դրան ուզում եմ հասնեմ, ուրեմն քեզ մոտ գալիս են գուշակելու, դու տեսիլքով էր գուշակում, Սատանան էր քեզ տեսիլք ցույց տալի, թե ոնց էր դա կատարվում։ Այո, ես ունենում էի անգամ մտքի հափշտակություններ, ես երազիս մեջ էի տեսնում, երազիս մեջ բերում էր մի գիրք, մեծ սև երիզներով գիրք, եւ այդ գիրքը հերթականությամբ թերթում էր, ինչպես մենք այսօր թերթում ենք ամեն օր Աստվածաշունչ Մատթեանը։ Ու ասում էր մարդու ճակատագիրը։ Եվ ցույց էր տալիս նկար, տվյալ մարդու անուն, ազգանուն, նրա ապրելակերպը, նրա հասցեն, ամեն բան այդ մարդու կյանքից, ամեն բան։ Երբ ես արթնանում ու դուրս էի գալիս բալկոն, բացկան։ Բայց դա սուտ է, չէ՞։ Միանշանակ սուտ։ Այսինքն մարդիկ գալիս էին, քեզ հավատում էին, որովհետև դու մեկնաբանում էիր այդ գիրքը, այդ հավատքը սկսում էր գործել իրանց կյանքում։ Միանշանակ։ Սուտ էր։ Միանշանակ այդպես։ Այսինքն կարելի ասել, որ բոլոր կախարդությունները հետևը սուտը կանգնած է։ Միանշանակ, բայց ոչ բոլորը գիտեն, որ դա Սատանայից է։ Ինչպես նաև իմ տան անդամները, ինչպես կարող է մեկը այդքան ճշմարիտ ինչ-որ մեկի մասին խոսել, պատմել նրա անցյալը եւ ասել, թե ինչ է լինելու նրա հետ։ Դու տեսնում ես նույնպես անցյալը։ Այո։ Ոնց որ Սատանան քեզ չի։ Եվ կան բազում օրինակներ, ինչպես Սատանան ինձ ցույց էր տվել, թե ինչ պիտի լինի տվյալ անձնավորության հետ, երբ հարցրել են քեզ այդ
նման դեպք պատահել է, զարմացել է, որտեվ ես ասել եմ այդ ամենը, անգամ նրա մահվան օրը, տարին, ամիսը եւ ինչից պիտի ինքը մահանա, որտեվ նրա տերը Սատանան էր եւ Սատանան այդ ամենի մասին ասել էր արդեն։ Ես չեմ ճանաչել քեզ այդ ժամանակ, բայց ես լսել եմ, որ դու շատ ճանաչված ես, նորքում շատերը քո մասին գիտեն, գալիս են քեզ մոտ։ Քեզ մոտ հերթ է եղել։ Հերթ է։ Այսինքն այդ հերթերը դու ես ստեղծել, որ հերթ է։ Եվ այսպիսով բոլորը գալիս են քո մոտ, դու գուշակում ես նրանց, հերթ են կանգնում, չնայած դրա, որ դու կրթված ես, ուսուցչուհի ես, դա ես ասեմ, որ հոգևոր կյանքում թե հակառակորդի, թե աստվածային քո կրթությունը կամ չգիտեմ մարդկային ինչ որ տեսակ գիտության հետ կապված ոչ մի նշանակություն չունի։ Հոգևոր աշխարհը այլ է։ Կարևոր տեղին, ամենակարևոր տեղին ենք հասնում։ Դու խնդրում ես, որ մեռնես ու դու 10 օր բոլորը դրա մասին գիտեն, անջատվում ես մահճակալին պարտածությունում։ Մարդիկ չեն հասկանում, դու մահացած ես, քնած ես, պատմի, ինչ կատարվեց քեզ հետ։ Ինձ երբ ես արթնացա, ինձ թվաց, թե ընդամենը 10 րոպե է ես պարկել եմ։ Հետո երբ աչքերս բացեցի, տեսա, որ բոլորը հեռու մոտ բարեկամ շարված են իմ կողքին, ինչա պատահել հարցրեցի, ասացին, որ դու 10 օր քնած ես եւ չգիտենք ինչա քեզ հետ կատարում։ Իհարկե բերել են բժիշկներ, հոգեբաններ, ես չգիտեմ մասնագետներ, ոչ ոք ոչինչ չի հասկացել, թե ինձ հետ ինչ է կատարվում։ Փորձել են տան միանշանակ, բայց ոչ մի, այսպես ասած, նշույլ, նշան չի եղել արտանանալու, ոչ մի։ Եվ ես ուզում եմ փաստել այն, երբ ես աչքերս բացեցի ու զարմացա այդ տեսարանից, երբ շուրջս էի նայում։ Ես էսպիսի խոսք ասեցի, անհավատս, որ ես Աստվածաշունչ էլ չունեի տանը, ու մենք չէինք էլ կարդում Աստվածաշունչ։ Ինձ մի հատ Աստվածաշունչ բերեք։ Բայց դու երազդ մեջ 10 օր ինչ ես տեսել։ Ես տեսա մի անգամ, հետո նորից երկրորդ անգամ, երբ մի շաբաթ քնել էի, արդեն Սատանան կատարյալ գործում էր ինձ հետ, բացելով իր գաղտնիքները ինձ։ Ես այդ 10 օրվա ընթացքում տեսա մի աստիճան, որ բարձրանում էր դեպի երկինք ու մի կին ընկած էր իմ հետևից, որովհետև իմ կրծքավանդակին կախված էր մի մեծ ոսկե մեդալի նման ինչ-որ բան էր, դրա մեջ զորություն կար, ոսկի էր նա։ Այդ կին ընկած էր իմ հետևից, ուզում էր դա վերցնել։ Ես բարձրանում էի աստիճանները, որ փախնեմ իրենից, բայց հասավ, իր ձեռքը երկարեց, ինքը պոկեց դա այդ վզնոցը, բայց կեսը տարավ, կեսը մնաց իմ վզին։ Ես դա եմ միայն հիշում այդ 10 օրվա։ Ես դա սատանական պարգևն էր, որ քո կար։ Չէ, ես մտածում էի, որ ես Աստծունն էի դեռ մորս որովայնից ընտրված։ Դա մի բան էր, որ Աստված էր ինձ տվել, բայց ուզում էր Սատանան խլել։ Ուղղակի Աստված թույլ տվեց ինձ ես այդ ամենով անցնեմ, որպեսզի ես չմերժեմ ու հասկանամ, որ շատ իրական է, շատ ռեալ է, եւ այն կյանքը, եւ այս կյանքը։ Եվ այսպեսով դու քննում ես, այդ երազը տեսնում ու արթնանում ես։ Չէ, 10 օր։ Հա, չէ, քո ոնց որ դու գիտես, ոնց որ։ Հա, այ ինչպես, այո, ապրես, այո։ Բայց դու իմանում ես, որ անցել է 10 օր։ Այո, անցել է 10 օր։ Եվ երբ բերում են Աստվածաշունչը, ես ինչու եմ դա անընդհատ ասում, որովհետև բոլորին հավատացնում էր Սատանան, որ այս ամենն Աստվածանից է։ Բերեք Աստվածաշունչ, ես թերթում եմ այդ Աստվածաշունչը եւ ասում եմ, որ բալկոնում նստած է մի տղամարդ, որ անցել է այս մեղքի միջով եւ հիմա ինչ որ սպանության մեջ է, չեմ ուզում ուղակի բարձրաձայնել այդ ամենը։ Երբ մոտենում են ու հարցնում են, նստած է դա սկեսուրիս եղբայրն է լինում, ասում են, դու այսպիսի բաներով անցել ես, արել ես այս մեղքը, ասում է, այո։ Եվ հենց այդ մարդու կյանքի վրա Սատանան խոսում է մահվան օրը, ժամը, տարին եւ թե ինչպես պիտի մահանա, եւ ինքը այդպես էլ մահանում է 36 տարեկան։ Իսկ ոնց դու այդ կյանքի մեջ, հետո 10 օր անցավ, ոնց ապաշխարեցիր, Աստվածաշունչը վերցեցիր ձեռքդ, բայց քո իրոք չէ, Աստվածաշունչը ես չէի վերցրել, որ Աստծո խոսքը Սատանան օգտագործում էր, որ դա ոչ թե Սատանան է, որտեվ ինքը լուսո հրեշտակի կերպարանք ունի, ինքը շատ խորագետ է։ Ինքը Աստվածաշունչ, ինչու ուզեց Աստվածաշունչ, ուրեմն այս ամեն պարգև Աստվածանից է։ Ահա, պարզա, որ դու երազում տեսել էիր, որ դու երկինք ես գնում, արդեն քո մոտ հավատք էր ծնվել, ինքը պետքա իր քեզ Իրանով աներ, այդ նորից մի սուտ բերեր, որ Իրանով աներ քեզ։ Դե ինքը ինձ օգտագործեց 7 ամիս։ Եվ հետո ոնց ապաշխարեցիր իրական։ Իրական ապաշխարել եմ
աղջկաս ուսուցչուհին միշտ գալիս էր մեր տուն ու խոսում էր Քրիստոսի մասին։ Ինքը հավատացյալ էր։ Ինքը հավատացյալ էր։ Ինքը խոսում էր, ես հերքում էի ու հակառակվում էի, որովհետև ուղղակի հարգում էի իրեն, դրա համար էսպես ասած չէի վռնդում իմ տնից։ Բայց հետո եմ հասկանում, որ ինքը միգուցե գաղտնի ինձ համար աղոթել է, հաստատ աղոթել է, եւ կատ ջուր ուղղակի այդ ժայռը քանդեց։ Եվ մի օր ես հայտնվեցի իրենց տանը, տնային խմբակ էր, երբ հովիվն ասաց, որ Աստված այստեղ է, Հիսուս Քրիստոսն այս վայրի մեջ է, ես խոնարհված էի, գլուխս ներքև, ես ուղղակի ասացի, ես քեզ չեմ հավատում, որ դու կաս, արի ինձ ապացուցի, որ դու կաս։ Եվ գերբնական զորություն ասեմ, կրակ ասեմ, չգիտեմ ինչպես բացատրեմ, դա պիտի ապրես, որ կարողանաս հասկանալ։ Այն, որ Աստվածաշունչն այսօր ասում է, որ մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չի, այլ իշխանությունների ու պետությունների դեմ, այդ իշխանություններն ու պետություններն ապրում էին իմ մեջ։ Իմ մեջ էր այդ ամենը, երբ տիրոջ հոգին հպվեց ինձ հենց այդ օրը։ Ինձանից սկսեց այդ ամենը դուրս գալ, հեռանալ։ Մի ամբողջ կասեի կենդանաբանական այգի, պետություններ ու քաղաքներ էին քանդվում։ Ես տեսնում էի այդ ամենը, ինձ բացել էր Աստված իմ ամբողջ հոգևոր աչքերը։ Ես այդ ամենը տեսնում էի ու գիտեք ինչ էր, բերանս հիմա ինչքան փոքր է, մեծ էր, շատ մեծ էր, հսկա մեծություն ուներ, ու այդ ամենը ինձանից դուրս էր գալիս։ Պատեր էին քանդվում, քաղաքներ էին շուռ գալիս, շղթաներ էին կոտրվում, ու ճվոց ու ճչոց էր ինձանից դուրս գալիս։ Ես ասում եմ, երևի ժամ ու կես, երբ ես աչքերս բարձացրեցի վերև, նայեցի շուրջս, հովիվն ասաց, որ Սուրբ Հոգին քեզ մոտ է շատ։ Սուրբ Հոգին ի՞նչ է։ Իսկ երկրորդ անգամ նորից նույն խոսքն ասեցի, նույն տեղում էի ես, որ ես էլի եկել եմ, դու ստեղ ես, արի ու ապացուցի, որ դու կենթանի Քրիստոսն ես, եւ իրոք կենթանի Քրիստոսն է։ Ես այդ պահը միշտ արցունքով եմ հիշում, որովհետև այդ զորությունը նորից իջավ ու ամբողջ մարմինս գերեց ու գրավեց, ոտքերս կտրեց երկրից, այսինքն ասեմ, վերցրեց ինձ մեղքի, մահվան, օրենքից ու դրեց հոգու կյանքի օրենքի մեջ։ Եվ ես սավառնեցի երկինք, մկրտեց ինձ Սուրբ Հոգով, եւ ես սկսեցի լեզուներով աղոթել։ Նոր կարդում էիք դուք, Հովիվ ջան, որ ինչը կլինի նշան, հենց լեզուների պարգևը։ Աստված վերցրեց ուղղակի գերբնական իմ նմանին, որը ծառա էր Սատանային, եւ այսօր օգտագործում է իր փառքի համար։ Փառահեղ է Տերը։ Կարծում եմ, քեզ համար շատ ծանոթ է այնտեղ, որ ասում է լեգիոն դուրս եկավ, երևի քո մոտ լեգիոն։ Երևի լեգիոններ, ես կասեի, պետություններ, իշխանություններ, թագավորություններ։ Կարելի է մի հարց տամ քեզ։ Դու հիմա հոգևոր քննում ես շատ բան, գիտեմ շատ խորը հոգևոր անձնավորություն ես, որին ես գնահատում, շատ գնահատում եմ։ Ինչ ես կարծում, այդ լեգիոնը, այդ պարգևը դիվական երբ եկավ քո մեջ, դու ծնվել ես տենց, թե ինչ որ ժամանակ եղել, որ եկել է քո մեջ, տենց մի գերբնական բան ամտե, այդ երբ ա եղել, ոնց ես դու թույլ տվել, որ մեջը հետ եկել է։ Ինձ թվում է, սա ունի ինչ որ դեռ մանկուց եկած պատմություն, ինձ այդպես է թվում հիմա, եւ հետո երբ քննում եմ գրքերով, ես հասկանում եմ, ինչու են միշտ քարոզի ժամանակ ասում, որ հանկարծ ինքնադատապարտության մեջ չընկնես։ Երբ մայրս մահացավ, ես 12 տարեկան էի ավտովթարից։ Այդ առավոտ ասեց, որ վերկաց մազերը ծանրեմ, որ ես գնում եմ աշխատանքի։ Ես ասեցի, չէ, ես կսանրվեմ։ Եվ գիտեք, ամեն անգամ ինձ ասում էին, դու մեղավոր ես, որ 5 րոպե շուտ արթնանայիր, այդ դեպքը իր հետ չէր պատահի։ Եվ ես այդ ինքնադատապարտությունը կաղապարած իմ մեջ, պահած իմ ներսում, ապրեցի բավականին երկար ժամանակ, ամուսնացա, ունեցա 2 երեխա, եւ ինձ թվում է, այդ ինքնադատապարտությունը ինձ բերեց ատելության։ Ինձ բերեց ատելություն, ասածս, գիտեք, սա ուղակի բարդ չի։ Բայց ես քեզ մի բան ասեմ, դու քեզ էլ պետք է ատեիր։ Դու երևի քեզ։ Հա, ես ինձ էլ եյ ատում, որտեղ Աստծո խոսքը ասում է, սիրի, ոնց որ քեզ սիրես։ Ես խոստովանում եմ։ Այդ որ դու քեզ մայրիկիդ այդ որ կատարվել է այդ բանը, դու քեզ սկսել ես ատել, որ քո պատճառով ա եղել, որովհետև քննադատել են քեզ, այդ ատելությունը փոխանցվել է ուրիշ դաշ, եւ դա դուրա բացես Սատանայի համար։ Ես հիմա գալիս եմ դրան, Հովիվ ջան, ես 2 անգամ ձեռք եմ բարձրացրել ինձ վրա, ինքնասպանության փորձ եմ արել, որովհետև ես ինձ էլ չէի սիրում։ Եվ ասեմ,
Այն ընտանիքը, որտեղ ես ծնվել, մեծացել եմ, այն ընտանիքը, որտեղ ես ապրում եմ իմ ամուսնու ընտանիքը, ես կասի իդեալական է եղել։ Այսինքն պատճառ չի եղել, որ ես կարողանամ գնալ դրան։ Պատճառը Սատանան էր, պատճառը ինքն էր, որ վերցրել էր իմ միտքը, իմ կամքը, իմ զգացմունքները, իմ սիրտը, իմ էությունը, իմ զորությունը, ամբողջությամբ ինքը վերցրել էր ինձ, ու ինքն էր կառավարում ու ղեկավարում։ Մի խոսքով, խոսքն ունի զորություն, երբ ես ասեցի, Տեր Աստված, հոգի սար պրծնեմ, ու ինքը վերցրեց իմ հոգին, Սատանան վերցրեց, և սկսեց ինձ օգտագործել։ Բայց հիմա ապաշխարությունից հետո դու զգում ես վերափոխում է տրանսֆորմացիան, որը խոսում են, որ լիով են ուրիշ մարդ։ Դրանում խոսք չկա, ես հենց այդ օրը, երբ Սուրբ Հոգին իջավ իմ վրա, ես փոխվեցի, ես ոչ թե ասում եմ, ես փոխվեցի, դա կարող է փաստել իմ ընտանիքը, իմ շրջապատը, իմ բարեկամները, իմ հարևանները, այն մարդիկ, ովքեր կողքի ապրում էին ինձ հետ։ Փոփոխությունը ես չի ասի, այն որ ուղակի փոխվեց, դե մարդ է բնավորության գծերի հետ աշխատեց ու փոխվեց, փոխվեց իմ միտքը սիրելիս, փոխվեց իմ լեքսիկոնը, փոխվեց իմ մտածելակերպը, իմ քայլերը, փոխվեց ամեն բան իմ կյանքի մեջ, եւ այդ ատելությունը փոխվեց սիրով։ Իսկ ոնց հերթը վերջացավ, այսինքն հերթ էր, որ դու գուշակեր, հիմա ապաշխարել ես, այդ հերթի հարցը ոնց լուծեցիր։ Գիտեք, այդ 7 ամիսը ինձ մոտ պատերազմ էր, իմ ներսում պատերազմ էր գնում, եւ ասեմ, որ Սատանան ինձ ցույց էր տվել, թե ես ինչ պիտի կառուցեմ, ինչ պիտի դնեմ այդ վայրում, արքայություն, իր արքայությունը, որտեղ ես պիտի դառնամ իր ծառան։ Եվ քանի որ սկզբից ուզել էի Աստվածաշունչ եւ մարդկանց թվում էր, որ այդ ամեն Աստծո պարգև է, ես ուզում եմ ասել յուրաքանչյուր այսօրվա դիտողին, ոչ մի տեսակի գուշակություն դա չի կարող Աստվածանից լինել։ Ոչ մի տեսակի գուշակություն, դա գարշելի է Աստծո աչքի առաջին։ Այն, որ հիմա ATV-ով ցուցադրում են, այն 6-րդ, ինչ է, չգիտեմ, զգայարան, 6-րդ, եւ խոսում են գուշակներ, խոսում են աստղագետներ, խոսում են ինչ-որ ճոճելով դանակներ, սուրեր, սիրելիս, այդ ամենը Սատանայի սուտն է։ Տեղ բացարձակ աստվածային ոչինչ չկա, որովհետև այսօր այդ գուշակողը գուշակում է այդ մարդու կյանքը, հետն էլ ասում է, չատես ոչ մեկին, աղոթիր, Աստված քեզ կօգնի։ Բայց գիտես ինչն է տարօրինակը, եթե մենք ուզենանք ինչ-որ TV-ում, նույն ATV, BTV, GTV լինի, չէ, մենք ուզենանք Աստծո խոսք հարուզեն, կամ մենք չէ, յուրաքանչյուրը, ոչ մեկ թույլ չի տա Աստծո խոսքը այնտեղ հարուզվի, բայց կախարդները այսօր իրավունք ունեն այնտեղ, միգուցե ինչ-որ իշխանություն են, որ գնում են այդ մարդկանց խփում են եւ կամ իրանց ծառաներն են նույնպես։ Գիտեք, տկարամիտ մարդկանց հեշտ է գերի բռնել, որտեղ մարդը ինչու է տկարամիտ, նա գիտի Աստծուն ուղակի որպես պատկեր։ Եվ երբ մարդուն մոտենում ես ու խոսում ես ինչ-որ բան, որը շոյում է իր սիրտը, իր հոգին, իր միտքը, ինքը մտածում է, որ սա Աստվածանից է, յուրաքանչյուր գուշակողի մոտ, ով գնում է, մտածում է, որ դա Աստվածանից է, եթե նա իմանա, որ նա Սատանայից է խոսում, չի գնա։ Չի գնա։ Ինքը այսինքն իրեն Աստծո տեղն է դնում։ Միանշանակ, ինքը հենց այդպես էլ անում է, ինքը լուսո հրեշտակի կերպարանք ունի, ինքը և իր հրեշտակները պարզապես սարսափելի չեն, երբ արտաքին տեսքով նայում ես։ Իրենց արտաքինը տգեղ չի, իրենք ուղակի չես հասկանում, կինեն թե տղամարդ, ինչ սեռի անձնավորություն է և ինչ են իրենք։ Գիտես, որ ես դժողքը Տերեզ Հիսուս տվեց դժողքը, դևը, որ այնտեղ նստած էր, նույնպես միջին սեռի էր, Մել Գիբսոնը, երբ որ Քրիստոսի չարչարանքները հանել էր, նույն ձև նկարել էր, կարողացել էր նկարել Սատանային ոչ կինա, ոչ տղամարդ, այսինքն միջին սեռի ինչ-որ։ Ասեմ, որ շատ ժամանակ Սատանան գալիս էր իմ մեռած հարազատների տեսքով։ Այսօր կան մարդիկ, որ հարցնում են, երազիս եկավ մայրս, քույրս, ես չգիտեմ հարազատը, եւ սարսափում էի, վախենում էի, սա ու զգուշացրեց նա։ Ես ասեմ, սիրելիս, դա քո հարազատը չի։ Եթե քո մայրը, քո հայրը կենթանի լինեին, կամ թեկուզ իրական երազում իրենք հայտնվեին, դու չէիր սարսափի։ Դա Սատանան է նրանց կերպարանքով։ Եվ եթե եկել է ինչ-որ բան ասելու, նորից իր սուտն է ու իր գուշակությունը, մի հավատացեք պարզապես, մի տեղ կա, մտեք Քրիստոսի թևի տակ, բարձրալի ծածկոցի տակ, ամենաապահով տեղն է։ Սիրանուշը ոչ թե միայն ապաշխարեց, նույնպես դարձավ եկեղեցու շատ հրաշալի անդամ, և նույնպես մեր ավակներից է,
Եվ մարդ, որը իրականում կարելի է ասել, ողջ ազգը իրականում Աստծուն բերեց, եւ նրա երեխաները հրաշալի օրհնություն են Աստծո մեջ, Աստծո համար, բայց մի տաղանդ էլ եկավ նրա վրա, իհարկե նա հիմա աշխատում է Լիովին մաքուր, Լիովին իրականում Աստծով լցված ուսուցչուի երեխաներին դաս է տալիս, բայց նույնպես մի պարգև եկավ, նսկեց բանաստեղծություններ գրել։ Այո։ Կարաս մի բանաստեղծություն, ես գիտեմ, քանի բանաստեղծություն ես գրեց։ Շատ, բազում։ Մեկը հիշե, ասես։ Ամեն անգամ աղոթքս դառնում էր բանաստեղծություն, ուղղակի ուզում եմ այս մի երկու տողն ասել, հետո այդ բանաստեղծությունից, որը միակն է, որ անգիր գիտեմ, հավատացեք, բազում բանաստեղծություններ կան, բայց դա ուղղակի ես հիշում եմ, ինչպես բռնեց Սուրբ Հոգին իմ ձեռքը եւ սկսեց ինձ հետ խոսել։ Այդ խոսքերը դաջվեց իմ սրտի տախտակների վրա ու մնաց մինչեւ այսօր։ Բայց ես ոչ գրող եմ, ոչ էլ բանաստեղծ, այլ գրիչ միայն, որի գրելու կարողությունը վերից է գալիս Աստծո գահից։ Ես ոչ գրող եմ, ոչ էլ բանաստեղծ։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսի, որ քեզ իր կյանքից ավելին սիրի։ Քեզ համար խաչը ելնի, քեզ համար արցունք թափի, քեզ համար խոցվի ու լա, քեզ համար աղ կատանա։ Կա քո կյանքի մեջ մեկ այդպիսի, ունես մեկին։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ ուղիղ նայի քո աչքերի մեջ եւ ինչ էլ անես, սիրի քեզ անվերջ։ Ցուրտ տունդ մտնի ու քեզ ջերմացնի։ Կա քո կյանքի մեջ մեկ այդպիսին, ունես մեկին։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ քեզ սիրի առանց ցավի։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ քեզ տիրի առանց շահի, ունես մեկին, անունն ասա։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ ամեն օր քեզ ընծաբերի եւ վրան գրված խոսքերը կյանքի։ Հայրս աշխարհին ընծայեց ինձի, որ կյանք ունենակ եւ ալ ավելին։ Կա քո կյանքի մեջ մեկ այդպիսին, ունես մեկին, անունն ասա, փառքերը բոլոր Քրիստոս Հիսուսին, նայ այդպիսին։ Ամեն։ Փառք Հիսուսին, ես մտածեմ տաներում արդեն ծափարում ենք ես Սիրանուշյան եւ շնորհակալություն ուզում հայտնեմ քեզ այս հրաշալի վկայության համար։